Բոլորն են հիշում Նիկոլ Փաշինյանի կնոջ Աննա Հակոբյանի արտաքին տեսքը նախքան ամուսնու վարչապետ դառնալը։ Այս կարճ տարիների ընթացքում Աննա Հակոբյանը շատ է փոխվել, շատերն են նշում նրա արտաքին բազմաթիվ փոփոխությունների դիմելու մասին։ Բացի այդ, ակնհայտ է նաև Աննա Հակոբյանի ոճային փոփոխությունը։ Նայելով նրա հակուկապն ու ոճը տարիներ առաջ արված լուսանկարներում և հիմա թվում է, թե այլ մարդիկ են։ Աննա Հակոբյանը նաև փոխել է իր սանրվածքը։ Նախկինում այլ վարսեր, այլ հակուկապ, այլ դիմահարդարում ու այսպես շարունակ կարելի է թվարկել Աննա Հակոբյանի արտաքին փոփոխություններն աննկարագրելի մեծ և ակնհայտ է։ Հավելենք, որ Փաշինյանը վարչապետ դարձավ 2018-ին։ 4 տարիների կառավարման ընթացքում նաև փոխվեց ավագ դստեր Մարիամ Փաշինյանի արտաքին տեսքը։ Նա տարիներ առաջ լրիվ այլ տեսք ուներ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։